Wenn man nicht gerade fährt, sind Barocken nicht, ja. Jerek, ich spreche der Rekatsfahrzeug nicht gerade, weil in der Tat du zum Barock ist, weil er mehr Barock nicht ist, mehr in der Kreis zu machen. Ich soll erwartet, sind Barock nicht in der Kreis, man kurz und hat sie. Sind kein erwartet, sind kein Barock, also ihr Rot Barock, ihr wie Rot Barock. Mir kann ich Oper, sind erwartet, sind nicht der Hetze Quetz, ihr Schaunak wie Jerek Schafti oder am Sinn in Jam Tasne Chors Jahresunin, wo er Schaunak wie Arten Patas Hannerov, Kamreplik Nerov, ihr. Չէ, բողոքի քննությունը չի ավարտվել։ Բողոքի ներկայացումներն են դեռևս ավարտվել, առարկությունները եւ ու քննարկում ասեմ, թե առարկությունները ասեմ, որովհետեւ գործընթացը կալանքի քննարկման ժամանակ շատ ռեգլամենտավորված չի որպես այդպիսին, բայց հա, առարկությունների փունը։ Ինչու եք դուք պահանջում, որպեսզի փոխվի խափանը, ինչպես եք դա միավորում, օրինակ կալանքը երկարացքելու։ Մեկ պարոն Քոչարյանը ներկա էր, պարոն Քոչարյանը դեռևս չի խոսել, չի հասցրել է։ Նոր-նոր հենց ավարտեցին բողոքների ներկայացումը, ինքը չի հասցրել խոսել եւ ակնկալում է, որ ինքը ամսինին կխոսի։ Ուն կներկայացնի համապատասխան հատվածները, որոշակի հարցերի շուրջ, որոշակի ինչ որ պահերում ինքը ներկայացրել է դիրքորոշում, բայց ընդհանուր առմամբ ինքը իր հասարակական ինքը իր հիմնական ելույթը դեռ չի ունեցել։ Կունենա դրանից հետո ավելի։ Հա, առանձին հարցերի հետ կապված ուղղակի տեխնիկական, որ այստեղ ինչ ա եղել, ոնց ա եղել, ինչ որ հանգամանքների հետ կապված, ինչպես ինքը նշեց, նյութերին ավելի երկար ժամանակի ունենալ, ունեցել ծանոթանալու եւ ավելի լավ է ասենք նյութերի հետ կապված, որտեղ ինչ կա, ինչ չկա հանգամանքներով։ Պաստաբանները նույնպես ծանոթանում են, ինքը ծանոթանում է որոշ տեղերում, որտեղ որ ինքը օրինակ նյութին տեղյակ էր, որին ամբողջությամբ դերևս չենք հասցրել ծանոթանալ, այդ հարցերով քննարկում եղավ։ Հիմա վերադառնալով ձեր հարցին, ինչ են գտնում, որ պետք է վերացվի, որովհետև կա մի շարք հանգամանքներ։ Ամենաառաջին հանգամանքը կայանում է նրանում, որ առաջին աճանի դատարանի որոշումը պատճառաբանված չէ։ Ինչա նշանակում պատճառաբանված չէ։ Սա ուղղակի որպեսի պարզ լինի բոլոր ունկնդիրների համար, սա ձևական պահանջ չի։ Առաջին աճանում մի շարք խնդիրներ ենք բարձրացրել, մի շարք արգումենտներ ենք բերել, դրանց հիմա կանդրադառնամ, առաջին աճային դատարանը դրանց չի անդրադարձել։ Եթե նախքին փուլում կատարվում էր ընդհանուր բնույթի ձևակերպում, որ այս փուլի քննարկման հարց չի, այս անգամ առաջին աճանում բերել ենք նաև վճռաբեկ դատարանի այն որոշումները, որտեղ ուղղակիորեն նախատեսվում է, որ չէ, հենց այս փուլի քննարկման հարց է, միգուցե ինչ-որ այլ ձևով կամ այս կոնտեքստում, բայց կալանքի մասին որոշում ընդունելուց դատարանը պարտավոր է դրանց նույնպես անդրադառնա։ Այս անգամ առաջին աճային դատարանը մի շարք հանգամանքների չի անդրադարձել ընդհանրապես, այսինքն ոչ ասելա ճիշտ եք, ոչ ասելա սխալ եք, ոչ ինչ-որ հիմնավորում ա բերել, ոչ պատճառաբանություն, ուղղակի մնացել է չպատճառաբանված։ Սա համար մեկ երևի ամենաընկյունակարային կարճխնդիրն է, որովհետև սա հնարավորություն չի տալիս պաշտպանել, որովհետև եթե դու բերում ես արգումենտներ եւ դատարանը անդրադարձ չի կատարվում այդ արգումենտների վրա, վերականգնիչ բողոքում զրկված ես հանգամանքները քննարկելով։ Երկրորդ հարցը, որը բերվել է, դա վերաբերվում է պարոն Քոչարյանի պատշաճ կարգավիճակին։ Ուրեմն վճռապետ դատարանի որոշումներ կա մի շարք, ու առնվազն մի որոշում կա եւ ինչը բխում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենսգրքից, որպեսի անձը լինի մեղադրյալ, բացի նրանից, որ իրենց ինձ թուղթ ենք տալիս, որի վրա գրված է մեղադրանք, պետք է պարզաբանվի մեղադրանքի էությունը։ Դա անկյունակարային իրավունքներից է մեղադրյալի։ Քրեական դատավարության արդար դատակնության իրավունքի անկյունակարային հարցը, որպեսի մեղադրյալը իմանա, ինչու են իրեն մեղադրում։ Ինձ որում իմանա ոչ թե հոդվածի իմաստով, որ 300.1 հոդված, ոչ թե մարտի 1-ի համար, այլ շատ հստակ գործողությունների, անգործությունների եւ այդ գործողությունների եւ անգործության որակումը քրեական օրենսգրքի լույսի ներքո։ Հասկանա այդ 300.1 հոդվածի շրջանակներում ինչ գործողություն է արել, չի արել եւ դա ինչպես է թղթակցվում նախկինում գործող օրենսգրքի որ հոդվածի եւ դրա տակ ինչպես է ընկնում։ Ես առաջին հենց ասուլիսի ժամանակ եմ ասել, ամենաառաջին ասուլիսի ժամանակ եմ ասել, միշտ հիմա շարունակում եմ բարձ չմնալ։ Խնդիրը մեն հասկանալի չլինելու մեջ չի, խնդիրը մի քիչ ավելի խորքային է։ Գրավոր դիմում է ներկայացվել պարզաբանելու, որին պատասխան չի տրվել, որ գիտեք ինչ, շատ է պարզա, չի տրվել, որ պարզ չի պարզաբանում եմ։ Գրվել է, որ օրենքով մենք պարտավոր ենք ձեզ տրամադրել անվճար օրինակ, տրամադրել ենք անվճար օրինակ։ Օրենքը նախատեսում է, որ մեղադրյալ ներգրավելու որոշումը պետք է պարունակի հետևյալ բաժինները, այդ բաժինները պարունակում։ Այսինքն մոտավորապես այդ նույնն է, որ եթե ես հայցադիմում ներկայացնեմ դատարան, հայցադիմի մեջ գրեմ, որ կասմա հայցադիմը պետք է պարունակի կողմերին պահանջ եւ այլն, ոչ որ գրեմ, պահանջ վերնագիր, տակ ինչ որ բան գրենք ու պարզ չլինի, ու ասենք դատարան ջան, դե քննի։ Պաշտպան պատասխանով կողմարի պաշտպանվի։ Այսինքն պետք է հստակ լինի։ Ավելին ասեմ, ես իմ փաստաբանական պրակտիկայից եւ իմ գործընկերների փաստաբանական պրակտիկայից միշտ, երբ որ գործը համատաբար թույլ է, պարզ չի, բանա, արգումենտներ չունեք ինչ անեք, փորձում են խառը ինչ-որ sense բարդ տեքստ լսնել իրար վրա, մեկ էլ տեսակ դատարանում կանցնի սկզբունքով։
Եթե գործը հստակ է, պարզ է եւ միանշանակ է, միշտ այս հատումը քաղաքացիական, վարչական թե քրեականի դեպքում համապատասխան փաստաթղթերը լինում են շատ պարզ եւ հստակ, չեն լինում ինչ որ խառը տեքստերի միջով։ Հիմա խնդիրը հետեւյալն է. անընդհատ փորձ է կատարվում, դե որ այս փուլում դատարանը չպետք է անդրադառնա, դա այլ գործընթաց է։ Ոչ ոչ ռաբեկ դատարանը ունի ուղակի նախատեսած գործ, որտեղ ասել է, որ 5 գործողություններից իսկ դրանք հետեւյալն են, որպես մեղադրյալ որոշում ընդունել, ներգրավելու մասին որոշում, այդ որոշման մասին մեղադրյալին հանձնել, հայտնել, մեղադրանքի պատճենը տալ այդ անձին անվճար, պարզաբանել մեղադրանքի էությունը եւ տալ քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված մեղադրյալի իրավունքների թերթիկը։ Կինոներում էլ եք տեսել, ասում են՝ դուք իրավունք ունեք ձեր դեմ ցուցում չտալ, դա բանավոր են ասում, այսինքն գրավոր ենք տալիս, որ վաղը չասի չենք իմացել։ Ներողություն, այս 5 հատ գործողություններից որևէ մեկը չկատարելը բերում է կարգավիճակի կորստը։ Այո, այո, այո։ Պարոն Արբելյան, դատախազության բողոքի վերաբերյալ ձեր առարկությունը ներկայացրիք եւ դատարանին որևէ հարց հետաքրքրում էր եւ հնչեցրել է արդյոք։ Ինչպես տեղյակ եք երեք նիստին չեմ եղել, այսօր ներկայացրել ենք մի շարք, ներկայացված է եղել մի շարք առարկություններ, բայց որպես այդպիսին առարկությունները դեռ ներկայացվելու են ամսի 9-ի նիստի ժամանակ, որովհետեւ դեռևս բողոքների ներկայացումն է, բայց ամենաանկյունակարային, ամենասկզբունքային առարկությունը վերաբերվում է նրան, որ դատարանը այս փուլում իրավունք ունի այս բողոքին անդրադառնալ, որովհետև երբ որ մենք նայում ենք, ու դա շատ կարևոր սկզբունք է միջայլը, ցելի է ձևական չի, քրեական դատավարության օրենսգիրքը նախատեսում է տարբեր դատարաններ տարբեր փուլերում ինչ կարող են անել, ինչպիսի որոշումներ կարող են ընդունել։ Չկա վերակնիչ դատարանի համար որոշման հիմնավորում փոխել, որոշումը վերաշարադրել, որոշման, չգիտեմ, հավելյալ հիմնավորումներ տալ։ Այսինքն դատարանը կամ պետք է մերժի բողոքը, կամ բավարարի բողոքը, մերժելու դեպքում մերժում է բողոքը, բավարարելու դեպքում համապատասխանաբար պետք է, եթե մենք նայում ենք կալանքի դեպքում, վերացնի նախկին որոշումը։ Հիմա նախկին որոշումը եղել է դա պլանավորել։ Մենք դեմ չենք, որ վերացրի որոշումը եւ կալանքը վերացրի։ Սենայի դուք առանձնացնեիք այնպիսի ցուցմունքներ, որոնք հաստատում են, որ Ռոբերտ Քոչյանը տապալել է օրինակ համանդրական կարգը։ Ճապացիցներ են ներկայացված։ Եմ դրանից եկան դրադառնամ, միշտ հեսա դրանք անդրադառնամ։ Շատ կարճ միանգամ պատասխանեմ, որ չկա որևէ նյութ, չի կարող բնության մեջ գոյություն ունենալ նյութ, որ 2008 թվականին համանդրական կարգը Ռոբերտ Քոչյանը տապալել է, որովհետև համանդրական կարգը 2008 թվականին չի տապալվել։ Բայց վերադառնալով հիմա, վերադառնալով փետրվարի 23-ին հանդիպել են զինվորականներին, դառնալով ձեր հիմնական հարցին, ինչ արգումենտներ կար, որ պետք է կալանքը վերացվի, ես ներկայացրեցի պատճառաբանվածության մասը, բայց բացի դրանից կա նաև մի շարք արգումենտներ, դա անձեռնմխելիության հարցն է, որը այդպես էլ ուզված չի, կա թյուր կարծիք, որ վճռաբեկ դատարանը տվել է վերջնական որոշում, վճռաբեկ դատարանը վերջնական որոշում այս հարցին չի տվել, վճռաբեկ դատարանը որոշել է մի քիչ ավելի երկար ուղով տանել, այնպես սիրում փաթեթավորել, նույնպես ընդունելի տարբերակ է, բայց դա բերում է մեկ այլ խնդրի, որին վճռաբեկ դատարանը ցավոք սրտի մեր բողոքը վարույթ ընդունելով չկարող չի կարողանա հիմա անդրադառնալ դառնալ, հետագա փուլերում կանդրադառնա, ստիպված կլինի, կարծում եմ։ Ամեն դեպքում հետևյալն է խնդիրը. Եթե մենք խոսում ենք, որ անձը, ով որ կատարել է հանցագործություն, ենթադրյալ հանցագործություն, ներողություն, չի կարող օգտվել անձեռնամխելիությունից, առաջինը խաթարվում է անձեռնամխելիության գաղափարը, որպես այդպեսին։ Ու խոսքը չի գնում, որ անձը պիտի կատարի հանցագործություն եւ ազատվի։ Խոսքը գնում է, որ եթե այդ գործողությունները պետական սահմանադրական ինստիտուտի գործողություններ են, իսկ դա ոչ թե իմ ձեր Պարոն Քոչարյանի, այլ դա երկրի նախագահ ինստիտուտի գործողությունները։ Այսինքն դուք չեք կարող այդ գործողությունները կատարել, ես չեմ կարող, դատավորը չի կարող, պարոն Քոչարյանը հիմա չի կարող։ Այսինքն կարող է կատարել միայն երկրի այն անձը, ով որ երկրի նախագահ է, որպես պետական ինստիտուտ, ընդ որում շատ հաճախ կա համապատասխան ընդհացակարգեր։ Բայց եթե մենք նույնիսկ գնում ենք վճռաբեկ դատարանի մեկնաբանումներով, առաջանում է մի հատ լուրջ այլ խնդիր։ Դատարանը, որպեսի համարի, որ չկա անձեռնամխելիություն, պետք է վճռաբեկ դատարանի ստանդարտի համաձայն համապատասխանաբար հաստատված համարի, որ անձը պայմանական, ասեմ, վերազանցել է իր իրավունքները, գործել է մասնավոր շահերից, այսինքն ըստ էության կատարել է հանցագործություն։ Եթե կալանքի փուլում դատարանը գտնի, որ անձը կատարել է հանցագործություն, կխաթարի ամեղության կանխավարկած, այսինքն հետագա քննությունը կդառնա անիմաստ, որովհետև եթե կալանքի փուլում դատարանը հաստատում է, որ անձը կատարել է հանցագործություն, իմաստ չունի այդքան ռեսուրս ծախսենք հետագայում շարունակեն գործընթացը, եւ դա կլինի ամեղության կանխավարկածի խաթարում, դա
տասնյակի չափառնված են Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանի որոշումներ կան, եվրոպական դատարանի որոշումների քանակը շատ անգամ ավելի շատ են, որտեղ ասում է, որ չի կարող հաթարվել, չի կարող դատական ակտ լինել օրինակ Ալանքի փուլում, որը ասի, որ անձը կատարել է հանցագործություն։ Ընդհանրապես պետք է խոսվի հիմնավոր կասկած, որով ոչ մի կերպ չանդրադառնա մեղավորության հարցին։ Մեկը դրան անդրադառնալու է, մեկ այլ հարց, որին վարձրաձայնել ենք, այդ 300.1 հոդվածի կիրառելիության հարցն է։ Տեստը շատ պարզ է։ Պատկերացնենք 2008 թվականի մարտին հարուցված քրեական գործում, որպես մեղադրյալ ներգրավել է Ռոբերտ Քոչարյանը։ Հա, ասենք կար 7-ի գործ, նաև Ռոբերտ Քոչարյանի, նաև Խաչատուրովի։ Մնացած բոլորին ասում են, ասենք նոր իշխանություն ասում է, չէ, դուք էլ եք վատ, բոլորիդ պիտի դատեմ։ 2009 թվականի մարտին օրենքը փոխվում է։ Երբ որ 7-ի գործը կարճվում է 300 հոդվածով, պարոն Քոչարյանի հանդեպ գործը շարունակվելու է։ Հարցը շատ պարզ է, հռետորական է, եւ կարծում եմ միանշանակ պատասխան ունի, որ այո, բոլորի նկատմամբ էր կարճվելու։ Եթե 2009 թվականին բոլորի նկատմամբ էր կարճվելու օրենքի փոփոխության ուժով, չի կարող հիմա չկարճվել։ Հետո Որևէ դիրքորոշում ողջամիտ չեմ տեսնում, ողջամիտ ոչ թե դիրքորոշումն է, ոչ ողջամիտ, այլ ամբողջական որ դիրքորոշում չեմ տեսնում, միակ արգումենտը, որը բերվեց, որը խաթարում է իրավական պետության հիմքերը, որ դա այլ դատախազ է եղել։ Ո՞վ կարող է իրանք ուրիշ մտածում են ունեցել, մենք ուրիշ մտածում։ Այդ հարցին շատ բարդ պատասխան կա։ Այդ դեպքում խնդրում եմ, թե դատախազ ինքնաբացառք հայտնի, թող գա մի դատախազ, որը նախին դատախազի նման մտածում ունի։ Այսինքն չի կարող դա անձնական մտածման խնդիր չի։ Չի կարող քրեական օրենքի կիրառել կամ չկիրառելու հարցը կախված լինի ով է դատախազը հարցից։ Ճիշտ է։ Չի, առավել եւս չի կարող քաղաքական մտնոլորտի փոփոխության արդյունքում քրեական իրավունքը կիրառվել կամ չկիրառվել, դա կլասիկ է քաղաքական հետապնդման։ Չի անդրադարձել, պատճառաբանվածության խնդիր կա եւ դրա համար մենք անդրադարձել ենք հիմա։ Մի շարք այլ հանգամանքներ նույնպես վերել ենք, որոշում ենք տալիս, որ այստեղ որևէ հիմնավոր կասկած դինել չի կարող այն հանգամանքներով, որոնք արկա են գործում։ Հիմա վերադառնալով ցուցմունքներուն պետք է տամ այն նույն պատասխանը, ինչը տվել եմ միջև։ Հիմա ցուցմունքներին չեմ կարող անդրադարձ կատարել։ Առանձին ցուցմունքներին։ Առանձին չէ, ընդհանուր նյութերին ծանոթացել եք ցուցմունքը։ Ինչ վերաբերվում է ընդհանուր Պարզ դե պարզ 0030 հրամանի եւ Քոչանի առնչության մասով ցուցմունքներին։ Ասում ցուցմունքներին չեմ կարող անդրադարձ կատարել, չէ, դուք չեք ասում, ազատության լրագրողն է ասում։ Ասում եմ չեմ կարող անդրադարձ կատարել, որովհետև ցուցմունքներին անդրադարձ կատարելը նախաքննության գաղտնիքի բացահայտման ռիսկ է պարունակում։ Ոչ մի հանշանակ անցալում կա, կարող եմ հիմա բացահայտել, թե չեմ կարող բացահայտել, եթե նման մտածում կա եւ հստակ չի կարող եմ, թե չէ, ես նախընտրում եմ չէ բացահայտել։ Որովհետև ինքը Պայկալովյանը բացահայտում է, որովհետև որովհետև կա պոտենցիալ ռիսկ քրեական գործի, պարբերաբար սպառնալիքներ կա ՀԿՑ-ի կողմից, եւ որովհետև դա կարող է խաթարել, եթե նույնիսկ իմ հանդեպ քրեական գործի խնդիրը վերջում կկարգավորվի, կա մեծ ռիսկ, որ դա կարող է խաթարել պարոն Քոչարյանի պաշտպանության գործընթացը, օրինակ, որովհետև մեկ էլ տեսակ ՀԿՑ-ի մտքով կանցնի խոզարկություն անել մեր գրասենյակում, ինչը կլինի իհարկե փաստաբանության մասին օրենքի եւ արդար պարոն Քոչարյանի արդար դատական իրավունքի խաթարում, բայց ամեն դեպքում նման առիթ չտալու համար ես հիմա դետալներին չեմ անդրադառնա։ Կասեմ ընդհանրեն հետեւյալը. այն ցավալով, ինչով ուսումնասիրել ենք, ցավոք սրտի ամբողջական բոլոր ցուցմունքները ծայրից ծայր չենք հարցրել կարդալ, բայց մեծամասամբ հիմնականում փորձում են գոնե նայել, որովհետև չգիտենք կարողանան ժամկետը երկարացնել, թե չէ, արդյունավետությունը բխում է, որ պետք է երկարացնեմ, բայց ամեն դեպքում մերժվել է միջնորդությունը, որևէ նյութ, հանգամանք, ցուցմունք, փորձագետի եզրակացություն, այլ բան, որը կլինի ապացույց, որը ոնց ասեմ, որը ինչ որ ձևով չի տեղավորվի այն կոնցեպտի, այն ընկալման մեջ, որը մենք ունենք, չկա։ Այսինքն չկա մի հատ, չեմ ասում ու մկա ու չկա, ասում եմ չկա մի հատ ցուցմունք, որը չի հիմնավորում կամ որով հնարավոր է ամբողջությամբ երկել այն ինչ որ մենք ասել ենք առաջին օրվանից, որ չասեմ, հա, որ եղել է ամսի 20 փետրվարի 20-ից հետո, հա, եղել են միտինգներից զուգահեռ դրանից անկախ եղել է ռիսկ լինված խմբի կողմից, ինչ ասենք, միտինգներին կամ միտինգներին զուգահեռ մասնակցելու, ընդունվել է, ու տեղի ունեցել մի շարք միջոցառումներ, որոնք տվել են արդյունքը, երկրապահ կամավորականների որևէ զինված ջոկատ կամ ոչ երկրապահ կամավորականների, չեմ կարող հիմա վերջնական ասել կոնկրետ ովքեր կնեն քննարկումներ այնտեղ, ուրեմն միջամտություն տեղի չի ունեցել, ամսի 1-ին
եղել է հիմքեր անկախ այն մնացած ամեն ինչից արտակարգ դրություն սահմանելու եւ սահմանել արտակարգ դրություն։ Նախագահը ունեցել է լիազորություններ սահմանելու արտակարգ դրություն, սահմանել արտակարգ դրություն, որից հետո հանդարտվել է, որից հետո արտակարգ դրության ռեժիմը վերացվել է դերևս պարոն Քոչարյանի նախագահ եղած ժամանակ, այսինքն ամսի 20-ին վերացվել է։ Ընդ որում արտակարգ դրությունը սահմանվել է սահմանադրական երաշխիքների ապահովմամբ, բայց ես սահմանադրությունը ուղղակիորեն նախատեսում է զինված ուժերի օգտագործման կամ ռազմական դրության ժամանակ։ Մի հատ այլ հոդվածում արտակարգ դրություն սահմանելու ժամանակ ազգային ժողովի անապաղնիստ է հրավիրվում, հրավիրվել է անապաղնիստ, քննարկվել է հրամանագիրը, հրամանագիրը մնացել է ուժի մեջ, որից հետո երկու փուլով վերացվել են մասնակիորեն հրամանագիրը, ի սկզբանե միջև ամսի 20-ը ժամկետ է նախատեսած աղել եւ քննարկվել։ Հիմքեր մեղադրելու համանդրական կարգը տապալվում է։ Համանդրական կարգը չի տապալվել։ Նյութերի մեջ, նայեք, նյութերին ծանոթանալու մեջ ես ոչ մի արտարոց բան չտեսա։ Ոչ մի, ոչ թե համանդրական կարգը մեղադրելու, որովհետեւ ես հարցը մի քանի անգամ եմ բարձրացնել, այդտեղ շփոթում կա։ Համանդրական, նույնիսկ եթե նյութերում տենց արտասապելի բաներ էլ լինեին, համանդրական կարգը տապալելու մեջ չէր կարող մեղադրվել։ Սկսած նրանից, որ հետադարձ ուժ, ավարտած նրանից, որ այդ հոդվածը հստակ չի պարունակում ընդհանրապես ինչու՞ պետք է, ինչ պիտի արվի։ Չէ, նյութերում վախենալի բաներ չկան, արտարոց բաներ չկան, սարսափելի բաներ չկա։ Իսկ նյութեր նորից նախաքննական փուլ ուղարկելու, նյութերը նորից նախաքննություն իրականացնելու։ 300.1 հոդվածով եւ 311 հոդվածով պարոն Քոչարյանի, ինչպես նաեւ մնացած մեղադրյալների մասով, որևէ գործը շարունակելու հիմք նյութերում անկախ ինչ կլինեն, չկա, որովհետեւ վեճը միջև նյութերին անցնելը իրավական է։ Այսինքն հետեւյալն է, պատկերացրեք ասենք, որպեսզի մեկին մեղադրեմ ինչ-որ հանձնագործություն կատարելու մեջ, պետք է ասեմ, կատարել է հանցագործություն, որը նախատեսված է այս հոդվածով, պայմանական սպանության հոդվածով։ Սպանության հանցակազմը նկարագրեմ, այլ անձին դիտավորյալ կյանքի ձեռքել, ասեմ, այ ես ինչ հանգամանքներում կյանքի ձեռքելու էլեմենտ ունեմ։ Ու արդեն փաստերով, նյութերով, ապացույցներով պետք է ապացուցեմ, որ տեղի ունեցել են էլեմենտները, որը կա այդ հոդվածի մեջ։ Հիմա համանդրական կարգը տապալելու համար, որպեսզի ես, հիմա պատկերացեք սպանություն տեղի չի ունեցել։ Հիմա ասում եք նյութերը կան թե չկան, ասում եմ սպանություն չկա։ Սպանություն չկա ուղղակի, դուք ասում եք, չէ, ամսի 1-ի մասին չի։ Ընդհանրապես եմ, էլի ասում օրինակ, գողություն տեղի չի ունեցել, չգիտեմ, կողոպուտ տեղի չի ունեցել։ Դուք ասում եք, չէ, վերեք նյութերով տեսնենք, կարան կապացուցենք, թե չի։ Ասում եմ, բայց տեղի չի ունեցել այդ փաստը։ Նյութերով դուք ասում եք, ինքը մեղավոր է, թե չէ։ Նյութերով իր մեղավորությունը ես չեմ կարող ապացուցեմ կամ հերքեմ, որովհետև չկա այդ հանցադեպը ընդհանրապես։ Այսինքն, որ ամսի 1-ին տեղի ա ունեցել շատ վատ բան, ողբերգություն, որ ակնհայտորեն պետք է ինչ-որ գործիքակազմով շարունակել այդ գործի քննությունը, որ քրեադատավարական եւ ոչ քրեադատավարական, այսինքն ոնց որ ունեցել ենք փաստահավաքում, ոնց որ ունեցել ենք ազգային ժողովի հանձնաժողովը, դրա շրջանակներում մի շարք օրենդրական փոփոխություններ արդեն տեղի են ունեցել ազգային ժողովի հանձնախմբի հետ կապված, այդ ուղղությամբ աշխատանքը պետք է շարունակել, բայց այսինքն հանցակազմը ծերացած է, այդ հանցակազմը չկա եւ գործողությունը չկա, դա էլ արդեն պատճառ չի, որպեսզի միջնորդեք, որ նորից նախաքննություն իրականացվի եւ նորից հավաքվի որ հանցակազմ, որով պետք է։ Չէ, դա հիմքա, որպեսզի մենք միջնորդենք, որ պարոն Քոչարյանի նկատմամբ հետապնդումը դադարի։ Չէ, իր նկատմամբ դադարի, գործը շարունակվում է, մարտի 1-ի գործը չի ավարտվել, մարտի 1-ի գործը սա չի։ Հիմա համանդրական կարգը տապալելու մասով գործը մարտի 1-ի չի կարող քնվել։ Ուղղակի էսա, այստեղ երկրորդ բան չկա, էլի, որովհետև ամենապրիմիտիվ արգումենտն եմ վերում, սա տենց չի, որ դա է միակ արգումենտը, բայց 300.1 հոդվածը չի կարող կիրառվել 2008 թվականի նկատմամբ։ 2009 թվականին պետության պաշտոնական դիրքորոշումն է եղել 7-ի գործով, մնացած 21 մեղադրյալների գործերով։ Հետևաբար, դրանից հետո ապացույց ունենք, չունենք, լավ է, վատ է, մեծ է, շատ է, կարևոր չի։ Հիմա այլ հանցակազմեր չեմ բացառում, որ կան։ Բավականին մեծ քանակությամբ մարդիկ դատապարտվել են։ Այդ դատապարտումները կարելի է քննարկել, հասկանալ, ճիշտ են դատապարտվել, սխալ են դատապարտվել։ Այսօր շրջանառության է դրվել դատական միջազգային օրենսգրքերում փոփոխությունների նախագիծ, որ գործերը կարողանան վերաբացվել նաև եվրոպական դատարանում կամ միջազգային աճաններում հաշտության հիման վրա, որը հնարավորություն է տալիս։ Գործընթացներ, որը ուղված կլինի ռեաբիլիտացիային, բայց այն անձանց, ովքեր իրականում ապօրինել են դատապարտվել, գործընթացներ, որոնք ուղված կլինեն տուժած անձանց վնասի հատուցման։ Խոսքը մենակ չի գնում ցուցարարների, ահագին մեծ քանակությամբ մարդկանց խանութներն են վնասել, մեծ քանակությամբ ոստիկաններ են վնասվել։ Խոսքը չի գնում միայն մահացածների մասին, խոսքը գնում է նաև անձանց մասին, ում առողջությունն է ախտվել, եւ ոստիկանության կողմից եւ ցուցարարների կողմից պետք է գնահատման առարկա դառնա, պետք է ինչ-որ ձևով հաշտեցման գործընթաց անցնի։ Պարոն Արբելյան, վստահություն հասցրել է գործի նյութերին ամբողջապես։ Ոչ ամբողջական, մի քիչ ավելի լավ քան մենք, բայց ոչ ամբողջապես նույնպես։ Օրինակ ինչ հատվածներ էր ինքը մեջբերում, ասացիք, որ որոշ հիմա որելի պետք է անդրադառնան, դատարան ասենք հարցեր տալիս, էս ինչ մարդը ցուցում տվելա թե չէ։ Էդ ինչ մարդ էր։
Կարակերտի հարցնեք, չեմ պատասխանելու։ Կարակերտի տարբեր ձևերով չեմ ասել ինչ մարդ է, օրինակ բերեցի, որ ասենք էս ինչ մարդը ոնց էր ասում։ Բանկոչանից ես ճշտում, թե բանկոչան ավելի տեղեկացված էր։ Հարցում էր բոլոր կողմերից, ինքը ասենք այդ մի մասով ասում էր, ասենք մի հատ ցուցում կա։ Բայց որոշ մասում մենք նշի որ մենք տեղյակ չենք, բայց գաղափարը այդ էր, որ ինքը ավելի շատ է ճանաչել, դեռևս ինքը նույնպես չի ավարտել ամբողջական ճանաչանալու գործընթացը, մենք նույնպես չենք ավարտել ամբողջական ճանաչանալու գործընթացը, անկախ ժամկետի վրա հասնել կամ չհասնելու, ուղղակի մենք սկսել ենք արդեն։ Բանը ասում եք, որ բանը, հա, այսպես արտակարգ դրությունից հետո է Արտակար ուրեմն այո արտակար դրությունը սահմանվել է օրինական երկու պատճառով կար հիմքը կար իրավական ինստիտուտը իրավական կարգավորումը սահմանադրության անցումային դրույթը եւ կար համապատասխան հիմքը պահպանվել է ընդհանրակարգը էլ եւ ավելին վերջին արգումենտը չեք հանդիպել որ արտակարգությունն էլ է անօրինական հայտարարվել օրինակ։ Նայեք, ցուցմունք չի կարող լինել։ Ցուցմունք չի կարող լինել գործընթացի օրինականության կամ ապօրինության վերաբերյալ։ Դա իրավական հարց է եւ իրավական հարցերը ապացուցում ենթակա չէ։ Իրավական հարցերով դատարան ընդունում է որոշումներ։ Բայց ես ելում եմ մեր արգումենտները, հիմա դատախազները կարող են ասել որ ապօրինել, բայց ես ելում եմ արգումենտները, որ կար սահմանադրության անցումային դրույթներ, սահմանային անցումային դրույթները նախատեսում են արտակարգ դրություն կիրառելու, արտակարգ դրության ռեժիմ, ասենք թե իրավիճակին բխող գործողություններ իրականացնելու հնարավորություն, դա անցումային դրույթներ էր պայմանավորված նրանով, որ 95 թվականի սահմանադրության նախագահը անսահմանափակ ուներ արտակարգ դրություն սահմանելու հնարավորություն, 2001 թվականի Եվրոպայի խորհրդի անդամակցելով պարտավորություն ենք վերցրել փոփոխելու, 2003 թվականի սահմանադրությունը չի ընդունվել, 2005-ին է ընդունվել, եւ միջև օրենքի ընդունումը նախատեսվել է այս անցումային հին ռեժիմի շարունակումը, 95 թվականի սահմանադրության շարունակումը։ Օրենքը ընդունվել է 12 թվականին եւ ընդհանրակարգերը սահմանվել են 12 թվականին։ Միջև դա սահմանադրության անցումային դրույթները ասում են, որ նախագահը որոշակի ընդհանրակարգով կարող է իրականացնել իրավիճակից բխող գործողություններ, ինչը եւ իրականացվել է։ Հիմա կներեք, չի կարող լինել վկայի ցուցում, որ կասի ապօրինի։ Դա ուղղակի անդրադրելի է, չի դա ոչ թե կասի ապօրինի, այլ կասի, որ օրինակ չի անցել օրինական Ժողովն անցելը չի անցել հետևյալն է մենք տեսել ենք որ մենք տեսել ենք որ եղել է ազգային ժողովում քննարկում կա ազգային ժողովի համապատասխան ռեզոլյուցիան ազգային ժողովի կայքում կարող են բոլորը տեսնել եւ բազմաթիվ անգամներ նշվել է որ ազգային ժողովի նախագահի բազմաթիվ բաներ ես հիմա ցուցմունքներ ինչ եմ անդրադառնալ բայց դու կարող ես բազմաթիվ հրապարակումներ եւ ելույթներ կա որտեղ ասում են որ խորհրդակցվել է ազգային ժողովի նախագահի եւ վարչապետի Ամենավերջին եւ կարեւոր արգումենտը հետեւյալն է. կա իրավական ակտ։ Իրավական ակտը ուժի մեջ է։ Իրավական ակտը կարող է ողոքարկվել։ Իրավական ակտը չի ողոքարկվել։ Մենք պետք է հասկանանք, որ սահմանադրային իրավական գործընթացները միշտ չի, որ տեղավորվում են քրեայիրավական գործընթացների կամ սովորական գործընթացների մեջ։ Կա հաշվի առնելով արտակարգ դրության ռեժիմի ժամանակվա գործող կանոնակարգման բարդությունը, դրա համար նախատեսվել է, որ նախագահի նման լիազորությունը պետք է թղթակցի ազգային ժողովի անհապաղ կանչելու պարտականություն եւ բացարձակ իրավունք ամբողջությամբ վերացնելու այդ որոշումը։ Եվ մի արձական քննարկություն, մի արձական քննել այսօր հատուկ հնչական ծառայությունը մերժել է 98 թվի ինտուիցիայի կերպարանքը։ Իրական գործի հարցում ուղղակի ձեր արձականը։ Հիմա նորից ձեր դեր հարցին անդրադառնալով։ Ձեր հարցին անդրադառնալով։ Շատ լավ, ձեր հարցին անդրադառնալով եւ ուզում եմ ունկնդիներին եւս մեկ այլ հանգամանքի վրա շատ մեծ ուշադրություն հրավիրել։ Ուրեմն նայեք, քրեական գործը Խմբում է քրեական դատավարության շրջանակներում, սահմանափակ էպիզոդի շրջանակներում եւ դիտարկվում է կոնկրետ քրեական գործը։ Փորձ է կատարվում տարբեր անձանց կողմից, այդ թվում նաեւ իրավապահ մարմինների կողմից, այս խնդիրը դիտարկել ավելի լայն կոնտեքստում։ Ո՞վ է ավելի լավ երկրի ղեկավարում, ժամանակ է լավ եղել, վատ եղել։ Քաղաքական դիսկուրսը եւ կարող է տեղի ունենալ քրեական դատավարության գործընթացներից դուրս։ Այսինքն, եթե խնդիրը ընդամենը կայանում է նրանում, որ որոշ մարդկանց դուր չի գալիս կամ դուր է գալիս, կարևոր չի։ Պարոն Քոչարյանի 10 տարիները կամ պարոն Սարգսյանի տարիները կամ Լևոն Տեր-Պետրոսյանի տարիները կամ Նիկոլ Փաշինյանի կառավարման տարի մի քիչ ավելին, դա քննարկվում եւ դիտարկվում է քաղաքական դատավարական գործընթացների դուրս։ Հիմա երբ որ կներեք, երբ որ հենց այդ հարցի կոնտեքստը, խնդիրը չի դրված
98 թվականի ընտրություններում հաղթում եղել է, թե չէ։ Խնդիրը շատ հստակ դրված է։ 2008 թվականի փետրվար մարտամիսներին ցամանադրական կարգ տապալվել է, թե չէ, եթե տապալվել է, արդյոք կարող է դրա համար մեղադրվել Ռոբերտ Քոչարյանը, թե ոչ։ Պատասխանը ոչ է։ Հայաստանի Հանրապետությունում այսօր կլինի Ռոբերտ Քոչարյանը, վաղը ձեզնից ցանկացածը կամ ես, պաշտպանված լինեն։ Պանաբելյան կներեք, էլի Սիլվա Համբարձումյանի հետ կապված, եթե հիմա Սիլվա Համբարձումյանը հայտարարում է, որ ինքը կաշառք չի տվել Ռոբերտ Քոչարյանը, ըստայցյան այն հայտարարությունից, որի համար որ դեմ քաղաքացիք ներկայացրել, հրաժարվում է, անկապ տեղյակել չէր, որ քաղաքացիք ներկայացրել, դա եմ ասում։ Հիմա ինչ գործընթաց է սպասվում այս փուլում, երբ որ անձով դեմ քաղաքացիք ներկայացրել, կա իրավական գործընթացներ, կա հրապարակայնության կամ հայտարարությունների գործընթացներ։ Հիմա կա քրեական գործ, կա քաղաքացիական գործ։ Հիմա դրա շրջանակներում կախված դիրքորոշումներ կլինեն իրավական վերադառնալով եմ ասում։ Ավելորդ ռեսուրսի պատման համար։ Վերադառնալով եմ բանեմ փաստաթղթերին, փաստաթղթերի ներկայացման խնդիրը ինչ կլինի, կորոշենք։ Հիմա ավելորդ ռեսուրսի տեսակետից քանի դեռ չի եկել պատասխան կամ փաստաթուղթ, կդժվարանա ինչ-որ բան ասել։ Հիմա կներեք, կախված դրանից արդեն հնարավոր կլինի քննարկել։ Նաև այստեղ պետք է շատ զգուշ լինենք, որ հետո քրեական դատավարության կոնտեքստում փորձ չկատարվի ինչ-որ ձև։ Չէ, ասեն դեթեսեք դուք ինչ որտեղ հայց եւ այլ։ Ինքը իրավունքի պաշտպանության գործընթաց է, հայցը ներկայացված է եղել շատ անգամ ավելի շուտ, քան ներկայացված է եղել մեղադրանքը, ու ամեն դեպքում մա իրավունքի պաշտպանության խնդիր կա։ Գրավի միջնորդություն ներկայացրել եք, թե ոչ, այո։ Գրավի միջնորդություն չի ներկայացվում վերակնիչ դատարանում, եթե առաջին այցանին դատարանում գրավի միջնորդություն ներկայացված եղել է, իսկ եղել է, մենք նաև խնդրել ենք դատարանին դա նույնպես հաշվի առնել, անկախ ամենից։ Թիվը պահպանվել է, իսկ թիվը ինչքան արել։ Գրավի դուք դուք իմանում։ Չէ, թիվ չկար, նայք, գրավի ինստիտուտի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ դատարանը անկախ կողմի միջնորդությունից ընդհանուր առմամբ որպես կանոն պետք է անդրադառնա գրավին, եւ եթե տեսնում է, որ գրավը կիրառելի է, անկախ միջնորդությունից պետք է առաջարկի գրավ, սահմանելով այն չափը, որը գտնում է, որ կը բավարարի տվյալ հանգամանքները որոշում։ Հիմա երեքշաբթի ինչ է քննարկվելու։ Երեք առարկություն է։ Ահա, եւ դատարանին որևէ հարց հետաքրքիր է, բողոքների հետ կապված մասնավորապես ինչ հարց է բարձել։ Որ ասեմ, ինչ-որ գլոբալ հարց, որ ամբողջական չէ, բայց մի քանի ներկայացման ժամանակ ինչ-որ առանձնահատուկ հարցեր կան նշումների հետ կապված, այսինքն, ասենք այս որ օրենքում էր այս մասը, ինչի հիման վրա էր, որ ասենք նշում եք վճռական դատարանը։ Անձնահատուկ հետ կապված հարց ինչ է ցրել է։ Ինչ է։ Չեմ մտածում։ Բանի ինչ-որ հարցադրումներ կար կախված վերջում լավ ձեր պահանջը ինչն է, որին անդրադառնալ, որտեվ երեք բողոք ունենք, օրինակ հարցադրում կար, պարզում էր երեք բողոքին պետք է անդրադառնալ, վերջնաշու պահանջը որն է, երեքը միասին քննի, առանձին քննի, բոլորին քննի, ինչ քննի, այսինքն նման հարցադրումներ դատարան այն ծավալով ինչ-որ որ ինքը պարզում է ներկայացված դիրքորոշումները, այդ կատեգորիայի ես կլի տեսակի հարցեր է տրվել։ Բացի Սիլվա Համբարձումյանի ցուցմունքից, ինչ այլ ապացույցներ են դրված։ Ոչ թե ձեր գնահատմամբ, այլ այդ ապացույցներ, այդ մեղադրանքի կողմից։ Հիմա այսօր դες ասեմ, ինչ ապացույց է դրված, պետք է ասեմ, գործում ինչ ապացույց կա։ Կան այլ ապացույցներ։ Եթե ես ասեմ ապացույցներ կան, պետք է ասեմ կա կամ չկա, պետք է ասեմ ինչա։ Ուղղակի ուզում եմ ուշադրություն դարձնել։ Չէ, դուք մենք կբավարարենք, եթե ասեք կա կամ չկա։ Ես ձեզ պետք է ասեմ ընդամենը, որ դատարանը մեր կարծիքով ամբողջությամբ հիմնավորված այդ մասով գոնե անդրադարձ կատարելով այդ հատվածին քննարկելով ասել է հիմնավոր կասկած չէ։ Դա գիտենք։ Դե եթե չկան նշանակումը։ Դրա համար եմ ասում, քննություն իրականացնող մարմինը դրել է որևէ այլ ապացույց, բացի ցուցմունքից։ Բողոքի մեջ կարող է։ Բողոքի չողոքի մեջ։ Արամ ասեմ, դու չեմ։ Հա՞։ Չկա։ Դե եթե բավարար ապացույցների մոտիկ լիներ գոնե, հաշվի առնելով մնացած հարցերին դատարանը ոնց է որոշում կայացրել, կարծում եմ հիմնավոր կասկածը ծախսել։ Պանոր Վելասին Համբարձումյանը քանի անգամ է ցուցմունք տվել այդ դրվագով։ Բերեք նորից, մեջը քանի անգամ ով ինչ է ասել, ինչ չի ասել, քանի հոգու ցուցմունք կա։ Ես չանդրադառնամ։ Երեքշաբթի օրը պարոն Ալիմյանը հարցրեք կաս։ Պարոն Օրբելյանը հարց։ Ասեմ ինչ, պարոն Ալիմյանը հարցում ունի ուղարկած քննիչին։ Քննիչը նորմալ։ Քանի անգամ հարցը։ Քննիչը նորմալ չի պատասխանել, ինչը կարա ինքը բացահայտի չի կարա, դրա համար ինքը համարում է որ կարա։ Պարոն Օրբելյան 0030 դրամանով զոհված Կայազորի կազմից։ Կայազոր չի ձևավորվել 0030։ Վարչակազմ։ Անդամներ։ Ոչ մի մարմին չի ձևավորվել։ Վարչակազմ չի ձևավորվել, պարոն Օրբելյան։ Հիմա չասեմ դատարանում կքննարկենք, ասեք։ Գեներալ գեներալ Կամո Քոչուսը եւ գեներալ լեյտենանտ Արշալուս Փաթյանը ցուցմունքը։ Որևէ անձ տվել է արդյոք ցուցմունք, չի տվել արդյոք ցուցմունք, ցուցմունքներ եթե տվել են, ինչ են տվել, չեմ անդրադառնալու, որովհետեւ
Այսինքն նախաքննական գաղտնիք կբացեք, որ նա ոչ մի նախաքննական գաղտնիք, բայց նայեք հաշվի առեք հետեւյալը, որ հիմա կարող ասենք այդ գնա ու քննի չասի չէ, ոնց որ թե միջնորդություն մեկ է։ Պան Արման ասաց, որ Հայկայությունյանը հարցը քննվել է, դա նախաքննական գաղտնիքի հրապարակում չաշխա, չէ՞։ Աշա Կարապետյանի հարցը քննությունն է, առանց հարցը քննությունը։ Ուզում ասեմ օրինակներ, եթե չի բանարացել երկրի դրվագներ, հա՞։ Երկրի դրվագ կառանձնացնենք, որ չի խոսվել դրա մասին։ Ա կարող եք, բախուդանը ասում կարող եք։ Բախուդանը համաձայնում է։ Բախուդանը ինչ էր ասում, այնտեղ ուրիշ տեղ էր ասում։ Գալիս ասում է։ Ձեյորդը ոչ որևէ առանձնահատուկ հետաքրքիր բան չեմ կարող ասել, ամեն դեպքում ես հասկանում եմ, որ ունկնդիրներին հետաքրքիր է, հետաքրքիր բան լինի, բայց պետք է հասկանանք, որ սա քրեական դատավարության մասին է։ Բացահայտեք միասին դրանը։ Սա քրեական դատավարության մասին է խոսքը գնում, քրեական դատավարությունը ունի բազմաթիվ մասնակիցներ եւ պետք է ամեն դեպքում հարգալից վերաբերվենք դատավարության բոլոր գործընթացներին, բոլոր մասնակիցներին, անկախ դատավարությունից դուրս ինչ ենք մտածում կամ ինչ չենք մտածում։ Դա տանում տեսանյութեր հետազոտվել են։ Չէ, կալանքի բանում չի հետազոտվում, հալցելը որ չեմ տեսել կալանքի գործի շուրջ։ Եվ ձեր միջնորդության անդրադարձել եթե 3 շաբթի պետք է անդրադառնա։ Պան Արբենյան, դուք պաշտպանական կողմ միջնորդել եք դատախազության ողոքը թողնել առանց քննության։ Այդ միջնորդությունը 3 շաբթի պետք է ամբողջությամ վերջնական, ասենցա 3 շաբթի օրը։ Որոշումը պետք է 3 շաբթի օրը։ Դատական ակտով։ 3 շաբթի օրը արվելու է հետեւյալը՝ առարկություններ, առարկություններից հետո դեռ ռեպլիկների մի բառ կա, որից հետո դատարանը գնալու է որոշում կայացնելու։ Որոշումը կտա։ Եթե ավարտենք, ես հույս ունեմ կավարտենք, որովհետև հիմնական մասը ավարտել ենք եւ ամեն դեպքում այս գործընթացներն են նույնպես շատ հավաքել փեչի, եւ 3 շաբթի օրը եթե գնաց որոշում կայացնելու, եթե ավարտենք 3 շաբթի օրը։ Հայտարարություն կամ 3 շաբթի։ Ավարտենք ժամը 2:30-ից որ սկսենք, մենք ունենք 3:30 ժամ, ոչ թե որ ավարտ, եւ եթե մենք դեմ չենք լինի, մի քիչ ձգվի, բայց ավարտենք։